Սիրելի հեռուստադիտողներ, շարունակում ենք մեր եթերը, ես ինչպես եւ խոստացած բացահայտելու ենք մեր տաղանդավոր հայ անուններին, չնայած ինքը ինձ համար բացահայտված էր դեռ հեռավոր 17 թվականի ժամանակ, երբ մենք նրան հյուրընկալեցինք մեր առավոտյան ծրագիր, հենց կենտրոն հեռուստաընկերություն, եւ խոսում էինք նրա հաղթանակի մասին։ Իհարկե նրա հետ միասին եւս մեկ անգամ կվերհիշենք այդ պատմությունը ու կհասկանանք, թե ինչու կինոռեժիսորից ինքը գնաց Էլի իհարկե արվեստի ճանապարհով, բայց լրիվ այլ ուղղությամբ ու ինչ հաղթանակներ է այնտեղ գրանցում։ Ինչպես ասում են, տաղանդավոր մարդը ամենտեղ է տաղանդավոր։ Նոյեմբերի 30-ին ԱՄՆ-ի Ֆլորիդա նահանգում սպասվում է հոգևոր երաժշտության համերգ, որի շրջանակում տեղի կունենա Մերիս Մագնիֆիկետ, ճիշտ եմ ասում, սոլո կանտատայի պրեմիերան, որը գրվել է լատինական աղոթքի հիման վրա մեցո սոպրանո Քարնեգի հոլի մենակատար Մեդիսոն Մքինթոշի համար։ Դեկտեմբերի 6-ին Հայաստանում կլինի պրեմիերա երկխոսություն Դալմաբերի եւ Դիդրոյի միջև Պաննո արվեստի կենտրոնում, ինչ որ տարօրինակ բաներ են տեղի ունենում։ Այս ստեղծագործությունն արժանացել է երկու մրցանակի՝ Վիեննայում ընդգրկելով Classic փուխ Վիեննա կոմպոզիտորների մրցույթի 6 հաղթողների շարքում, Վարշավայում World's Best Musicals կոմպոզիտորների մրցույթում արժանանալով երկրորդ հորիզոնականը։ Ահա, այս ամենի մասին խոսելու ենք մեր կինոռեժիսոր կոմպոզիտոր Մաննեի հետ։ Բարի լույս, Մաննե։ Լավ ես։ Լավ, դուք ինչպե՞ս եք։ Շնորհակալ եմ։ Ես հիշեցի 17 թվականը, որ դու Չինաստանում հաղթել էիր քո ֆիլմը, որի անունն էր Ադապտացիա։ Ադապտացիա, ապրես, եւ առաջին մրցանակը էր, չէ՞, շահել։ Ահա, այդ քո առաջին ֆիլմն էր։ Այո, իմ առաջին ֆիլմն էր եւ հենց Անդրանիկ հաղթանակը, որը հենց ձեր տաղավարից պատմեցի, որ իմաստ։ Այո, դու թատերական ինստիտուտում ես սովորել, ես հիշում եմ։ Եվ երկրորդ մրցանակը, ինչ որ էլի մրցանակում ես ոնց որ։ Այնուհետև շարունակաբար մրցանակների այդպես շարք սկսվեց, այո, կինոաշխարհում, ուսանողական հիմնականում շրջանում եւ որպես ուսանողական ֆիլմ ավելի քան 30 մրցանակի արժանացել։ Հենց այդ ֆիլմը։ Իմ երկու ֆիլմերը միասին։ Մյուս ֆիլմը որն է։ Ճայը։ Ճայը։ Որից հետո էլի նկարահանեցի ֆիլմեր, Շապիտո, 9-րդ հարկ, եւ վերջինը եղել է հենց 9-րդ հարկ ֆիլմը։ Էլի հաղթանակ է ունեցել։ Ունեցել է, այո, Բելարուսում։ Ահա։ Ու հիմա դու թողեցիր կինոռեժիսորի գործը, ինչպես ասում են, եւ սկսեցիր երգել։ Դու մեցո սոպրանո ես, այսինքն։ Չէ, երգել ասվածը թղթի վրա երգել, որովհետեւ ես չեմ երգում, բայց գրում եմ։ Չգիտեմ, ասել թողել եմ մասնագիտությունս թե ոչ, բայց զգացողությունը նույնն է։ Այսինքն ինձ համար չկա տարբերություն, թե որտեղ եմ ստեղծագործում, հատկապես արվեստի մաթեմատիկական ապարատը նույնն է, այսինքն ստեղծում ես ստեղծագործություն նույն ձևով։ Միայն լեզուներն են տարբեր, այսինքն կան նոտաներ, երաժշտություն եւ կա դերասաններ կամ տեսախցիկ։ Հիմա հետաքրքիր է, դու գրում ես երաժշտություն, ես այստեղ այդ հոգևոր երաժշտության մասին կարդացի։ Սկսենք հասկանալ, նախ փորձել ես երբևէ երգել։ Այո, իմ կյանքում եղել է շրջան, որ երաժշտական դպրոց եմ հաճախել, վոկալի բաժին, սակայն հետագայում հասկացել եմ, որ ինձ ավելի դուր է գալիս հեղինակի տեսակետը։ Դու չես սիրում խաղալ ֆիլմում, դու սիրում ես նկարել, այս դեպքում դու սիրում ես գրել երաժշտություն։ Հոգևոր երաժշտություն։ Ոչ միայն, դասական ընդհանրապես ժանրում, եւ երբ որ ստեղծագործում ես, արդեն նոր դռներ, նոր հնարավորություններ են բացվում, եւ ինձ համար հոգևոր երաժշտությունը դա մի անհաս կետ է, որին դեռ շատ-շատ երկար տարիներ պետք է փորձեմ հասնել, այն այնքան էլ հեշտ չի, սակայն իմ առաջին փորձերը արդեն արել եմ, եւ հոգեվոր Կարնեգի հոլի մասին երբ խոսում ենք, մենք բոլորս հասկանում ենք, որ այդ սրահում ամեն մեկը չէ, որ հա կարողանում է, այսպես ասած, հավաքել այնքան հանդիսատես, որպեսզի ունենա համերգ, այն մարդիկ, ովքեր ներկայացնելու են քո երգը, երաժշտությունը, բացառապես քո երաժշտությունը։ Այդ օրը ոչ, պարզապես իմ երաժշտությունը ընդգրկվել է եւ ես ընտրվել եմ որպես կոմպոզիտոր, ով կստեղծագործեր հատուկ այդ համերգի համար։ Եվ ժամանակակից մի քանի կոմպոզիտորներ են հանդես գալու, բայց ինձ համար ուրախալին այն է, որ այդ օրը նաեւ դասական հենց երգեր են հնչելու արդեն հայտնի,
եւ մեծ պատիվ է այդպես ներկայանալ։ Ինչպես կարողացար այդ հարթակ հայտնվել ու այդ մարդկանց հետ ծանոթանալ։ Ճիշտն ասած, իրենք են ինձ գտել, որի համար շատ շնորհակալ եմ։ Այսինքն քո գրված երաշխությունը միջոցով ուղղակի դրել էիր քո համացանցում։ Կայքեր, որտեղ իմ կենսագրությունը կա, իմ ստեղծագործությունները կան տեղադրված եւ տվյալ կազմակերպության համ տնորինությունը ինձ գտավ եւ խնդրեց, որպեսի մի քանի ստեղծագործություններ ներկայացնեմ իրենց, որից հետո արդեն գրված մոտավոր մի քանի տասնյակ։ Վաո։ Արի սկսենք սկզբից, լավ, ման է, հա, մարդով նկարում է ֆիլմ ու շատ այլ կերպ է տեսնում աշխարհը, ինչպես ես առիթ եմ ունեցել գոնե թե բոլորը չեմ տեսել, որը թվեցիր, երկուսը գոնե տեսել եմ։ Ինչ եղավ, որ դու հասկացար, որ այստեղ ինչ-որ բան ես լսում։ Ճիշտն ասած, իմ ֆիլմերը միշտ երաժշտական են եղել, որի հիմքում եղել է մոնտաժը, եւ ֆիլմերս էքսպերիմենտալ ժանրում էին, այսինքն երաժշտությունը անմիջական կապ ուներ դրամատուրգիայի հետ եւ անմիջական կապ ուներ հենց առանցքի հետ ֆիլմի։ Ռիթմ, տեմպ, ներկադրային տեմպ, երաժշտություն, հա, սրանց վրա էր հիմնված իմ ֆիլմերը եւ ճիշտ ասած երաժշտությունը սիրել եմ դեռ պատանի տարիներից եւ միշտ կիսատ եմ թողել, այսինքն ստեղծագործել եմ, այնուհետեւ կինոյով եմ զբաղվել եւ այսպես հետ եմ մղվել եւ եկավ մի տարիք, որ ես մտածեցի, որ անպայման պետք է իրականացնեմ իմ երազանքները, որովհետեւ անհնար էր չստեղծագործել երաժշտության մեջ, սակայն միշտ նրան ասել սպասիր, դեռ քո ֆիլմերում չէիր կիրառում այն երաժշտությունը, որը գրում էիր։ Այո, եղել է դեպք, սակայն այն այդքան էլ չի նկատվել, քչերը գիտեն, որ իմ ֆիլմում հնչում էին երաժշտությունը։ Դու բոլորի մեջ ընդգրկեիր, որ գոնե թե սկսեինք խոսել այդ մասին, ոնց հասկացա պասիվ ես եղել այդ հարցում։ Այո։ Եվ բացի այդ, այդ ժամանակ, քանի որ կինոն էր առաջնայինը, մի փոքր վախ կար դեռևս, հա, ներկայացնելու քո ստեղծագործությունը կինոյիթ մեջ, որովհետև պետք էր համապատասխան լիներ անպայման, թե չէ որպես ինքնանպատակ, եթե որ քանի որ դա իմն է, ես ներառեի, գուցե դուժեր ֆիլմը։ Հետաքրքիր է, մանա, ես կուզեմ քո գնահատականը լսել այսօրվա ֆիլմի մասին։ Ճիշտ է, շատ ֆիլմեր կան փառատոնային, որոնք մասնակցում են բացառապես փառատոնների եւ գուցե մեր այս շուկայում անծանոթ են, բայց մեր երիտասարդ ստեղծագործողները ունեն այդ տեսակ ֆիլմեր, որոնց մասին չգիտենք պարզապես։ Կամ գիտեն այն մասնագետ մարդիկ։ Ու քանի որ ունես համագործակցություն այնուամենայնիվ, չգիտեմ հիմա գուցե Հոլիվուդի հետ համատականներ անցկացնես, մենք ինչ վիճակում ենք այդ առումով, որքան ենք զարգացել, աճել կամ ինչ ռեալ հաղթանակներ ենք, հա, գրանցում ու գումարած դրան, քանի որ դու արդեն այսպես ասած դրսի շուկայի հետ կապ ունես, արդյոք մտքովը չի անցել, որ այնտեղ այդ տեխնիկայի հագեցվածության եւ հնարավորությունների մեջ նկարել հաջորդ գուցե մրցակից չունեցող ֆիլմը։ Շատ լավ հարց տվեցիք։ Ես մտածում եմ, որ այսօրվա հայկական կինոարտադրությունը երկու մասի կարելի է բաժանել։ Առաջին մասում հեղինակային կինոն է, երկրորդ մասում կոմերցիոն կինոն է։ Անկեղծ ասած, այդքան էլ չեմ հետաքրքրվում երկրորդ խմբի կինոյով, կոմերցիոն, սակայն դա մեզ շատ է անհրաժեշտ իհարկե, պետք չէ անընդհատ խորը փիլիսոփայական ֆիլմեր նկարել, մարդիկ պետք է նայեն։ Հոլիվուդն էլ իհարկե ունի այդ մեկակամյա ֆիլմերը։ Այո։ Իսկ ինչ վերաբերում է հեղինակային կինոին, անշուշտ կարող եմ շեշտել, որ այսօր թատրոնի եւ կինոյի պետական ինստիտուտում կան ուսանողներ, որոնց ֆիլմերը նույնպես դուրս են գալիս միջազգային փառատոներ, ասպարես, եւ իսկապես շատ եմ ուրախանում, որովհետեւ այդ երեխաները կարողանում են զրո բյուջեով նկարել արվեստի ստեղծագործություններ։ Այո։ Համերգի մասին, որ խոսեցինք, հա, նոյեմբերի 30-ին Միացյալ Նահանգներում
Այնուհետև դեկտեմբերի 6-ին Հայաստանում դուք մեկնելու եք եւ հետ եք վերադառնալու։ Ոչ, այս անգամ ես մեկնելու եմ հաջորդ տարի եմ պլանավորում մեկնել, քանի որ կրկին համերգ է լինելու, կրկին նույն մարդկանց հետ։ Բայց առաջին անգամ է Կարնեգի հոլում հնչում քո երաժշտությունը, բայց չես ուզում տեսնել ինչ է այնտեղ։ Չէ, այդ լինելու է 2025-ին, իսկ այս տարի լինելու է Ֆլորիդայում, մասնավորապես Lake Worth քաղաքում։ Եվ հենց Կարնեգի հոլի մենակատարը ինքը այդտեղ է նաև ելույթ ունենալու։ Հոգևոր երաժշտությունը, որը մի տեսակ գիտես, այն որ ասում ես ու ուզում ես մի քիչ հեռու գնալ, որովհետև այնտեղ պետք է զգույշ լինել, չգիտեմ, մասնագիտականին շերտեր կան, բայց գոնե թե մենք լսողներս որպես ունկնդիր մտածում ենք, որ շատ բան չենք հասկանում, չնայած որ երաժշտությունը ինքը գալիս է, իր գործնանում է, գնում է, ինչ որ բանը գուցե հասկանում ես, ես էլ հասկանում, որ հասկացել ես։ Իրականում այսօր հոգևոր երաժշտությունը առհասարակ աշխարհում ինչ տեղ է զբաղեցնում եւ որքանով է հանրությունը հետաքրքրված այս երաժշտությամբ։ Ես կարծում եմ, որ դեռ հոգևոր երաժշտությունը միշտ է արդիական, եւ ճիշտ է, ստեղծագործություններ քիչ են գրվում այս ժանրում, սակայն դուք ճիշտ եք, եթե այն արված է, այսպես ասած, պրոֆեսիոնալ ձևով, մարդը հանդիսատես ունկնդիրը զգում է եւ անպայման նա, եթե մի բան այն չէ, նա եթե նույնիսկ չի անալիզ անում երաժշտության տեսության մոտիվներով, հաստատ զգում է եւ ընդհանրապես ցանկացած արվեստի ստեղծագործություն։ Եվ այո, ինձ համար էլ է շատ բարդ ստեղծագործել այս ժանրում, սակայն ասեմ նաև, որ ես փորձել եմ մի փոքր ռոմանսի տարբերակով հնչեցնել եւ փոքրինչ ավելի հասկանալի դարձնել աղոթքը այսօրվա մարդկանց, որովհետև լատինական աղոթքի հիման վրա է գրված եւ նույնիսկ միջնադարից սկսված նոթեր կան հայտնաբերված այս նույն տեքստերով, տարբեր կոմպոզիտորներ են անդրադարձել այս տեքստերին եւ ինձ համար էլ էր սա մի մարտահրավեր, որ արդյոք ես 21-րդ դարում ապրող մարդ ինչպես կմոտենամ։ Հետաքրքիր է, այս կատարողների հետ առիթ ունեցել եք, չգիտեմ, մշակութային քննարկումներ ունենալու ու օրինակ անդրադառնալու լուրջ անունների, որ ունի հայը, օրինակ Նարեկացուն, ծանոթ են թե ոչ, առասարակ այս տեսակ զրույցներ ունենում եք։ Այո, ունենում ենք եւ ի ուրախություն ինձ մարդիկ գիտեն հայ կոմպոզիտորներին նաև, ինչպես նաև հայ գրականությունը։ Ես այլ կարծիք ունեմ, միշտ մտածում եմ, որ չգիտեմ ինչու, որ պետք է հիշեցնել, բայց նրանք ճանաչում են միանգամից ականջով, տեքստով։ Կոմիտասել կիմանան ինձ։ Այո, անշուշտ, եւ ասեմ, որ կոմիտասից այսօր շատ կոմպոզիտորներ են ազդված եւ ոչ միայն հայ։ Այսինքն մենակ հայերն են քիչ ազդվում, գիտես ինչու։ Գուցե։ Ճիշտ եմ, չէ՞։ Այո։ Շփման մեջ հաստատ նկատել եք։ Այո։ Ու հետաքրքիր է, ես չգիտեմ, այդ նրանից էլ որ ասում եմ, դու ունես ու միշտ այդ քաղցրությունը չես հասկանում, հա, որ ունես, այդ հոգեբանությունն է գործում մեր վրա, թե մենք պարզապես, քանի որ տենց օտարամոլ ենք, մենք մտածում ենք, դե դրսին է ավելի լավը կլինի։ Միշտ դեռ դրսինը գալիս ասում եմ, մենք ոչինչ չունենք, կլինի ձերից օգտվենք, չէ՞, մոտավորապես։ Հիմա գոնե թե երիտասարդ մեկն է ասում, ասում եթե չասեք դու ես ասում, երիտասարդ մեկ։ Լինում է, այո, այդպես շատ ցավալի է, բայց ես նկատում եմ, որ Եվրոպայում օրինակ իրենց ավելի հետաքրքիր է կոմիտասյան դպրոցը, կոմիտասը ինքը իր երաժշտությունը, որովհետև որ դրսից գալիս են Հայաստան, միշտ զարմանում են մեր մշակույթով, եւ կարծում եմ, մենք անպայման պետք է մեզ համար առաջնային տեղում լինի մեր մշակույթը։ Գիտեք ինչն է լի ցավոտ երևի։ Հիմա տեսեք, երբ մենք օրինակ գոնե մի երիտասարդ ստեղծագործողի շնորհիվ մենք այսօր էլի մեկ անգամ ոնց որ հայի անունը լսելի ենք ու ճանաչելի ենք դարձնում, հիմա կլսեն, կհիանան, կհպարտանան, որ հայ ազգի երիտասարդ կոմպոզիտորի ստեղծագործությունը հնչում է Կարնեգի հոլում, ու հետո երբ որ որևէ մեկը ճանաչված, հա, դրսից գա այստեղ ու այստեղ հանկարծ կատարի կոմիտաս, մենք էլի կասենք վաու, բայց ամենավատնեն է, որ մենք մենակ հենց այդ մագարտակի վրա է, որ գնահատում ենք,
ոչ թե մենք հիանում ենք, որ ինչ-որ մեկն էլ մեզ մոտ փառահեղ կատարում է, ուզենք գնալ ներկա լինել, այլ լսել ենք, որ ինքը Կարնեգի հոլում է համերգ տվել, լեփլեցուն է եղել դահլիճը, հիմա եկել է Հայաստան, այդ համերգին կարելի է գնալ։ Այս տենդենսը մի տեսակ եկեք խոստովանենք, որ կա։ Այո, եթե անկեղծ լինենք, ինքս ինձ վրա եմ նաև զգացել այդ, որ նախկինում տեսել եմ, որ դրսի հաջողությունից հետո ավելի է հետաքրքրվածությունը մինչդեռ։ Քեզ սկսում են գնահատել, չէ՞, մի տեսակ։ Մինչդեռ, երբ որ Անդրանիկ ներկայությունը այստեղ էս անում, կլինի կինո, թե երաժշտություն, կա նման խնդիր, երևի կարծրատիպային հարց է, բայց ես ամեն դեպքում լավատես եմ, մտածում եմ, որ մի փոքր ազատվել ենք, չգիտեմ, ինձ թվում է, որ ժամանակի ընթացքում նոր սերունդը կազատագրի այս մտածելակերպից։ Գիտեք, հուսամ, բայց խնդիրն այն է, որ այդ նոր սերունդը գոնե թե պիտի ճանաչի այն անունները, որոնց մասին մենք խոսում ենք, եւ իրապես գնահատի, որովհետեւ ցավոք եկեք ասում եմ, ինչքան էլ լավատես լինենք, մենք այսօր չունենք ոչ նարեկացի, ոչ կոմիտաս, ու հիմա որքան էլ որ ուզենք կարծրատիպերից դուրս գալ, խնդիրն այն է, որ մենք այո կարող ենք կոտրել ու ասել, բայց մենք էլ ենք լավ, մենք էլ ենք դրսում սովորել, եւ պետք չի, հա, այդ դրսինը տենց երազկոտ աչքերով նայել, բայց ամենավատն է, որ եթե չլինեն այն մշակութային գործիչները, իդեմս օրինակ քեզ նման երիտասարդի, ով փորձում է այդ անունների մասին հիացմունքով խոսել ու էլի տարածել, այլ ավելի այս նոր երիտասարդները կարող է առհասարակ չիմանան այս անունների մասին եւ չիմանան, որ իրենք առիթ ունեն հպարտանալու եւ ոչ միայն հպարտանալու, մի բանալ բոլորին ասելու, որ դուք չունեք այս տեսակ անուններ։ Մի քիչ առանց մեծամտության, ամենայն օբյեկտիվության, որովհետեւ ես ասում եմ նաեւ, ինչպես դու նշեցիր, շատ դրսի կոմպոզիտորներից ոչ հայ։ Ամփոփելով վեր զրույցը, մանեմ թույլ տուր հարցնել, հետաքրքիր ֆիլմ, որովհետեւ այն ինչ դու անում ես հիմա, ինքը հոգևոր աշխարհում քո հնարավոր չէ շատ բան չլցնի, այդ բացառված է, այդ անգամ ենթագիտակցական շերտերում է լինելու, ու հետաքրքիր է, դա գոնե թե մասնագետը սկսում է ինչ-որ կերպ ցույց տալ, քո դեպքում ցույց տալու արվեստը կինոն է, հույս ունենանք, որ այս համագործակցություններից հետո բազում ոգևորություններ ապրելուց հետո կտեսնենք մի ֆիլմ, որը կխոսի այդ ոգևորության մասին։ Միշտ եմ տալիս պես, լավ։ Մի փոքր անսպասելի հարց է, որովհետև կարող եմ գալ խաղալ այդ ֆիլմը։ Սիրով։ Չնայած քո ֆիլմերում հնարավոր չի խաղալ։ Քո ֆիլմերը մի տեսակ լրիվ ուրիշ, հա, տեղ-տեղ հնար։ Այո։ Լավ։ Գիտեք, ես ոչ միայն հոգևոր երաժշտություն եմ գրում, այլ ընդհանրապես դասական, սիմֆոնիկ, տարբեր եւ դե դրանք բոլորը լուրջ ազդեցություն են թողնում հոգու վրա։ Եվ ինչու՞ չէ, դրանք նաեւ աչքերով են գրվում, որովհետեւ սա մի փոքր փիլիսոփական գուցե, հա, աբստրակտ միտք է արտահայտում, բայց տեսնելը նույնպես օգնում է, որպեսզի ստեղծես լսողական արվեստ, որովհետև անընդհատ նայելով նոտաներին դու աչքերով ես նաև աշխատում, եւ դա էլ է աուդիովիզուալ, հա, արվեստ։ Այո, դա նույնպես տեսա լսողական արվեստ է։ Եվ կլինի ֆիլմ թե ոչ, ես այս պահին չեմ կարող ասել, որովհետև ինքս շատ փոփոխական մարդ եմ, գուցե ամեն ինչում ուզում ես քեզ փորձել տեսնել։ Չէ, ամեն ինչում չէ, միայն նրա շրջանակում ինչը որ գիտեմ կարող եմ անել, բայց հաստատ երաժշտությունը այս պահին առաջնային է։ Հուսամ Հայաստանում ես շարունակելու ապրել։ Այո, գուցե այստեղ համեր կազմակերպենք դասական երեկոյի։ Այո, դեկտեմբերի 6-ին իմիջայլոց հենց բացի դրանից կարող ենք, բացի դրանից արդեն պետք է ունենք էլի լավ կատարողներ, ասում եմ, ինձ թվում է արժե։ Նպատակ ունեմ հաջորդ տարի ավելի հեղինակային երեկով հանդես գալ եւ աշխատում եմ այդ ուղությամբ։ Դե ինքանակը երաժշտության, որ դու նշեցիր, որ ստեղծագործել ես, այդ արդեն իսկապես լուրջ համերգային ծրագրի մասին է խոսում։ Այո, ես կանեմ ամեն ինչ, որ ձեզ էլ հրավիրեմ արդեն։ Շնորհակալ եմ, Մանեմ։ Ես կարծում եմ, գուցե ինձ համար էլ է միշտ այդ հարցը եղել, վերջերս էլի փառատոնային ֆիլմի մասին էինք խոսում, ու էլի քեզ հիշեցի,
ու երևի թե մեր Մարինեն թույլ չի տա ստեմ, որովհետև երբ ասաց, որ մի աղջիկ է գալու, որը հաղթանակ ունի, ես միանգամից ասացի Շեք Մազերով աղջիկ է, որը Չինաստանում, ասաց չէ, Եվրոպայում, ասացի ոչ, Չինաստանում։ Ինչ հետաքրքիր է, որ ես օրվա ընթացքում ունենում եմ բազում հյուրեր, մի քանի հյուրեր, ամենատարբեր մշակութային իրադարձություններից ենք խոսում։ Հետաքրքիր է, որ սա եղել է 17 թվականին, չգիտեմ ինչով էր պայմանավորված, ես այդ տարիներին դեռ մագիստրատուրայում էի սովորում Թատերական ինստիտուտի, բայց քո ֆիլմը եւ քո հաղթանակը շատ տպավորել էր ինձ։ Եվ այսքան տարի շարունակ անցել է, այդքան մարդիկ են եկել ու գնացել, ես միևնույնն է քեզ հստակ հիշում եմ եւ Արտակինով, եւ ֆիլմով, եւ որ երկրում է հաղթանակը եղել։ Շատ ծեր ֆենոմենալ հիշողությամբ։ Ես իդեպ ասեմ, ես էլ մտածեցի, որ սխալվում եմ, հետո պարզվեց, որ ճիշտ էի ասում, որ դա Չինաստանում է եղել եւ դու առաջին մրցանակ էի շահել։ Այո, իսկապես զարմացած եմ այդքան հյուրերի հետ, ինչպես։ Շատ քիչ է լինում, որ ես տպավորվում եմ ինչ-որ մեկով, ես քո ֆիլմը նաեւ Կինո Մոսկվայում հասցրեցի տեսնել եւ մի քանի ելի ուսանողների ֆիլմեր այդ ժամանակ, բայց ես գոնե թե քանի որ ինձ հետաքրքրող աշխարհը կինոն մասնագիտական առումով նաև, երևի թե դա էլ դրանից է, որ ես տաղանդավորներին ֆիքսում եմ, հետո չեմ մոռանում։ Ես եմ շնորհակալ, որ իմ հյուրն էիր եւ իհարկե շատ ուրախ եմ, որ դու նման հաղթանակներ ես գրանցում արվեստում եւ էլի ու էլի առիթ կլինի հնչեցնելու շատ բարձր հարթակից այդ հոծ բազմության արչեվ հայ հեղինակի, հայ ազգանուն կրող հեղինակի մասին։ Այդ ինձ միայն հպարտություն է բերում եւ ես վստահ եմ, որ այս տեսակ երիտասարդների շնորհիվ է, որ մենք կգնահատենք մեզ, մեր ազգը, մեր կրած տաղանդը եւ առհասարակ Հայաստան անունը, թող որ միշտ հաղթանակներ ունենանք։ Քեզ էլ բազում հաջողություններ։ Անչափ շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Սիրելի հեռուստադիտողներ, այսպիսի անհավանական մարդիկ, երիտասարդներ, տաղանդավոր ու լուսավոր ապրում են մեր շուրջ։ Մենք իհարկե նրանցից շատերին չենք ճանաչում, բայց նրանցից շատերին էլ ամեն բան անում ենք, որպեսզի լուսաբանենք, որ դուք ճանաչեք։ Վաղը մյուս օր կգնան աշխարհում լուրջ մրցանակներ կշահեն, ձեր կողքով կանցնեն, չեք իմանա, որ տաղանդավոր անուններ են քայլում։ Այս պահին մեր եթերում գովազդ է, իսկ խոհանոցում արդեն ամեն ինչ պատրաստ է, կվերադառնանք խոհանոց։